Ռազմը ես գտել եմ այն մարդուն, որը սովետական դաղիներին ծառայել է 14 ատոմային սուզանավի վրա։ Գտել ես։ Ո՞վ է։ Կարո։ Կարո։ Ես մտածում եմ, որ դա Երևն է։ Չէ, Ռազմիկ, 100%-ով կարո՞ն է։ Երևը հակաօդային ուժերում է ծառայել։ Արսեն, հենց հիմա վերցրու տղաներիդ և ինձ սպասեք մուտքի մոտ։ Այո։ Ապրես, Արմեն, դու հրաշալի աշխատանք ես կատարել։ Շնորհակալ եմ, պարոն Թոգնդավիթ։ Ինչի մասին է խոսում, Ռազմիկ։ Բարի գնանք, ճանապարհին քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Եվ եթե ես չեմ սխալվում, հիմա մենք գնում ենք Ռոդոլֆին ձերբակալել։ Ռոդոլֆին։ Հա, գնացինք։